Բարև ձեզ, մենք 7-րդ դասարանի աշակերտներս ներկայացնում ենք մեր նախագծային աշխատանքը թվային գրագիտություն և համակարգչային գիտություն առարկայից։ Նախագծի թեման է անվտանգ համացանցը, նախագծի ղեկավարն է Պետրոսյան Լիանան։ Նախագծի նպատակը խթանել սովորողի ինքնազարգացումը նոր փոր ձեռք բերելու գիտելիքները կիրառելու համար։ Ծանոթացնել կիբերանվտանգության մասին։ Զարգացնել համապատասխան ընտրությունները։ Ծանոթացնել անվտանգության 10 կանոնների։ Նախագծի վերջնարդյունքը սովորողները ձեռք կբերեն հիմնարար գիտելիքներ համացանցում անվտանգ վարքագծի կանոնների վերաբերյալ։ Կարողանալ ճանաչել առցանց միջավայրում գտնված հիմնական վտանգները՝ կիբերհալածել, կիբերբարարարություն, կիբերնորարարություն, անձնական տվյալների արտահոսք։ Զարգացնել քննադատական մտածողություն։ Կարողանալ տարբերակել վստահելի և անվստահելի աղբյուրները։ Գիտակցել առնական տվյալների պահպանման կարևորությունը։ Սովորել անվտանգ օգտագործել սոցիալական ցանցերը։ Ձևավորել պատասխանատու և գիտակից վերաբերմունք համացանցի օգտագործման կարգը։ Բարձրացնել թվային գրագիտության մակարդակը։ Ամրապնդել անվտանգ բարեխիղճ ու էթիկական վարքագիծ առցանց միջավայրում։ Իսկ ինչ է համացանցը։ Համացանցը հսկայածավալ ինֆորմացիոն տարածք է, որ հնարավորություն է տալիս միլիոնավոր մարդկանց համագործակցել։ Այն փոխում է մարդկանց շփման, հաղորդակցման գործարարության ձևերը, ժամանցի եղանակները։ Այն այսօր պետական սահմանումներ չի ճանաչում։ Այսպիսով համացանցը տեղեկույթի հսկայական շտեմարան է, որից պետք է գրագետ օգտվել։ Ինչ է նշանակում անվտանգ համացանց։ Անվտանգ համացանցը գիտելիքի օգտվողի անձնական ինքնապաշտպանության համացանցի օգտվողների թիվը շարունակում է աճել աշխարհում մեկ։ Անվտանգ համացանցի հիմնական խնդիրն է ոչ միայն երեխաների, այլ մեծահասակների մեջ։ Անվտանգ համացանցը կարող է իր մեջ պարունակել նաև վտանգավոր բովանդակություն ունեցող նամակներ կամ վեբկայքեր։ Այսօր արդեն ամենայտ է որ համացանցը տարի հարաբերական վտանգավոր է։ Ըստ հակավիրուսային տարբեր կազմակերպությունների զգալի աճել է հակերային հարձակումների, խաբեությունների և մեքենայությունների թվաքանակը։ Այսօր յուրաքանչյուր համակարգիչ միանալով համացանցին դառնում է խաբեությունների և մեքենայությունների հաղթանակած զոհը։ Չնայած որ տարի ավելանում են ուղղված ծախսերը, բայց համացանցը առավել վտանգավոր չի դառնում։ Եվ իզուր չէ, որ ամեն տարի նշվում է անվտանգ համացանցի միջազգային օր։ Անվտանգ ինտերնետ համացանցի միջազգային օրը նշելու գաղափարը պատկանում է Երևան հանձնաժողովին։ Անվտանգ համացանցի օրվա գլխավոր համակարգը INSERV հասարակական կազմակերպությունն է։ Ամեն տարվա երկրորդ ամսվա երկրորդ շաբաթվա երկրորդ օրը նշվում է անվտանգ համացանցի միջազգային օր։ Համացանցը պարունակում է բազմաթիվ վտանգներ, որոնք օրեցօր շատանում են և ակտիվանում։ Իսկ ինչպիսի վտանգների կարող են հանդիպել և ինչպես խուսափել դրանցից, հիմա թվարկենք։ Վնասակար ծրագրեր, Համացանցային շփումներ կրեդիտային քարտերից, ծովայնություն, կիբերհարձակումներ, Կիբերհալածանք, Կիբերգրվարություն, Կեղծ երջերկամանուններ, ֆեյք տեղեկատվություն, կախվածություն։ վնասակար ծրագրերի թվին են պատկանում որդերը վիրուսներ դրական ծիրեր, որոնք կարող են խափանել համակարգչի աշխատանքը կամ դանդաղեցնել այն։ Համացանցային շփումներ կրեդիտային քարտերից լայն տարածում ունի հաքերների կողմից կիրառվող ֆիշինգ տեխնիկան։ Այն էլեկտրոնային նամակի մեջ հղում է, որ ինքը տանում է հայտնի հանգույց, որ իրականում տանում է ֆարտակության հանգույց, բայց ճիշտ նույն տեսքն ունի իր պաշտոնական հանգույցը։ Այստեղ հաքերները կարողանում են օգտատիրոջից իմանալ նրա ծածկանունը, կրեդիտային քարտի համարները, որոնք նրանք հետագայում օգտագործվում են ի վնաս օգտատիրոջ։ Օնլայն ծովայնությունը գործնական և անձնական նյութերի ապօրինի պատժումի տարածումն է, օրինակ ֆիլմերի, երաժշտության ապօրինի տարածումն է առանց իրավական տիրոջ թույլատվության։ Կիբերհարձակում կամ թվային հարձակում բացատրվում է որպես մի գործողություն, երբ անձը կամ խումբը նպատակային կերպով խախտում է համակարգի անվտանգության նորմեր, տվյալները կամ ռեսուրսները, սովորաբար ինտերնետի կամ կիբերաշխարհի միջամտությամբ։ Կիբերհարձակումները կարող են իրականացնել տարբեր նպատակներով, ինչպես անձնական, այնպես էլ կազմակերպական ու պետական շահեր։ Կիբերհալածանքը կամ թվային հալածանքը վերաբերվում է այն գործողություններին, երբ անձը կամ այն խումբը կատարում է հարձակում ուրիշի վրա, հաճախելով նրան ֆիզիկական կամ հոգեբանական վնաս հասցնելու նպատակով։ Դա կարող է ընդգրկել տարբեր տեսակի հարձակումներ, բռնություն կամ խառնաշփոթ ստեղծել որոշակի անձի կամ կազմակերպության դեմ։
Կիբերգրվարությունը վերաբերվում է այն գործողություններին, երբ երկրներ, կազմակերպություններ կամ այլ ուժեր օգտագործում են թվային արձակումներ իրենց քաղաքական նպատակներին հասնելու համար, բայց այն համարվում է տեխնոլոգիական պատերազմի ձև, որի ընթացքում թվային կամ կիբերմիջավայրում իրականացվող գործողությունները կարող են վնաս հասնել երկու կողմի համակարգերին, տեղեկություններին և ենթակառուցվածքներին։ Տեքստեջեր կամ անմեր ասացությունը վերաբերվում է այն իրավիճակներին, և մարդիկ կամ կազմակերպությունները ստեղծում են էջեր կամ հաշիվներ սոցիալական ցանցերում կամ այլ թվային հարթակներում, օգտագործելով հռոմեական անուններ կամ ենթադրաբար իրական տվյալներ, բայց դրանք չեն համապատասխանում իրականությանը։ Ֆեյք տեղեկատվություն կամ կես տեղեկատվություն դա այն տեղեկատվությունն է, որը չհամապատասխանում իրականությանը և նպատակ ունի խաբելու, մոլորեցնելու կամ մանիպուլյացիա կատարելու, այն կարող է տարածվել տարբեր հարթակներում, սոցցանցերում, լրատվական կայքերում կամ էլեկտրոնային փոստով։ Համակարգչից կախվածություն կամ տեխնոլոգիական կախվածություն վերաբերում է այն խնդրի, երբ անձը մշտապես կամ շատ ժամանակ է անցկացնում թվային սարքերի օգտագործման վրա, ստիպված լինելով հաշվի առնելով դրա բացասական կողմերը իրենց կյանքի տարբեր ոլորտներում, հոգեկան, սոցիալական, ֆիզիկական։ Հիշեք, որ համացանցը կարող է դառնալ հրաշալի միջոց սովորելու, ընկերների հետ շփվելու, բայց ինչպես իրական աշխարհում, վիրտուալ աշխարհը ևս լի է վտանգներով։ Իսկ հիմա ներկայացնենք համացանցի ապահով օգտագործման 10 ոսկե կանոնները։ Եկեք ներկայացված եւ օգտվենք անվտանգ եւ ապահով համացանցից։ Կանոն համար առաջին. Կայքերում գրանցվելիս հնարավորության դեպքում մի օգտագործի քո տակ կամ բջջային հեռախոսի համարները։ Տարհասեն։ Ներս քշացիր սոցիալական համացանցում լուսանկարներ տեղադրելուց։ Նահենգի չի նշանակում, որ լուսանկարներ տեղադրելու փոխարեն պետք է տեղադրել սև քառակուսին։ Խոսքն այն լուսանկարների մասին է, որոնք դու տեղադրում ես համացանցում։ Օրինակ ձեր ընկերական խճիկից։ Մանավանդ որ դրանք կարող են դուրեկան չլինել, կամ սխալ մեկնաբանվել ինչ-որ մեկի կողմից։ Դա կարող է հեշտությամբ քո մասին սխալ պատկերացում ստեղծել։ Չէ՞ որ ցանկացած օգտատերը, այդ թվում նաև քո ուսուցիչը եւ նույնիսկ քո ապագա գործատուն կարող են տեսնել այդ լուսանկարները։ Երկրորդ ոսկե կանոն գաղտնաբառը քո տեղեկատվության արտոնությունն է, գաղտնի բայրան, երկրի մի բացահայտիր գաղտնաբառը քո ընկերների կամ ծանոթների դարձած փոքր գաղտնաբառը օգտագործելով մեծատառեր, փոքրատառեր, թվեր և այլ սիմվոլներ։ Խնդիրն այստեղ հատուկ ծառայությունների մեջ չէ, որոնք հնարավոր է վերահսկում են քո հաղորդագրությունները։ Հայտնվել է շատ ծրագրեր, որոնք ուղղանում են գաղտնաբառեր տարբեր համակարգիչներից և օգտագործում են իրենց սեփական շահի համար, օրինակ գովազդի։ Երրորդ ոսկե մի համապատասխանի և միապատասխանի միևնույն ժամանակ մի բացի ակումբներից եկած ֆայլերը կամ ուղիները։ Բնականաբար ընդհանրապես դարձնել քո էլեկտրոնային հասցեն հնարավոր չէ։ Այն անհրաժեշտ է շատ կայքերում գրանցվելու համար, բայց կամից պաշտպանվելու համար պետք է որ քո փոստի կարգավորումներում տեղադրես ստանդարտ նամակներ միացից ստուգված կոնտակտներից տարբերակը։ Այն համարվում է տեխնոլոգիական պատերազմի ձև, որի ընթացքում թվային կամ կիբերմիջավայրում Այն համարվում տեխնոլոգիական պատերազմի ձև, որը կարող է վնասացնել երկու մնացած օգուտներին։ Չորրորդ ոսկե կանոնը համակարգչում տեղադրիր հակավիրուսային ծրագիր և պարբերաբար թարմացրու այն։ Օրինակ անտիվիրուս, անտիսփայվեր, անտիմոլվեր, սա կարող է չէ ձանձրալի և անիրատեսական, բայց աշխատի հակավիրուսի միջոցով միշտ ստուգել բեռնված ֆայլերը, այդ թվում նաև տարօրինակ գծված ֆայլերը քո ծանոթների նամակներում, եթե մինչ այդ դրանք ոչինչ չէին ուղարկում։ Ուշադիր եղիր ուղարկողի հասցեին։ Հաճախ վիրուսները տարածվում են ծանոթ հասցեները նմանագող նամակների միջոցով, տարբերվում են իրարից 1-2 նիշերով։ Զգուշությամբ բացիր AVX, PPT և zip ֆայլերը, խուսափիր TXT, GPG և այլ նմանատիպ ֆայլեր բացելիս։ Ապահովության համար պետք չէ ներբեռնել կամ բացել կասկածելի աղբյուրներից, օրինակ ֆիլմեր, խաղեր, երաժշտություն։ Հինգերորդ ոսկե կանոն պետք չէ կրել հավատալ այն ամենին, ինչ տեսնում ես կամ կարդում համացանցում, կայքը կարող է ունենալ վստահելի և ոչ համակրելի տեսք, բայց դա քեզ չի ապահովագրում ոչ ստույգ և ոչ ջրերի տեղեկատվության բազմաթիվ գովազդներ և բացվող պատուհաններ ունեցող կայքերի տեղեկատվությունը հաճախ ոչ հավաստի է։ Վեցերորդ ոսկե կանոնը զգուշացիր քո ուժերի ու զգացմունքները բացի նկարագրելուց։ Այն ինչ հեշտությամբ կարող է թույլ անձնական նամակներում ընկերներիդ հետ դեպքերի մեծ մասում նախատեսված չէ ուրիշների համար։ Ինչ որևէ անձնական իրադարձության մասին համացանցով պատմելը, մտածիր, թե որ ուզեի, որ դա իմանան անձնական մարդիկ,
Չէ՞ որ դու չգիտես, թե քո անկեղծությունը ինչպես կընդունվի և կօգտագործվի։ Եթե օգտագործում ես ողջ ցանցեր անձնական օրագիր վարելու կամ բլոգում տեղադրում ես շատ անձնական իրադարձության բանաստեղծություն, փորձի սահմանափակել ազատ հասանելիություն ուրիշների համար։ Չէ՞ որ դու չգիտես, թե քո անկեղծությունը ինչպես կընդունվի և կօգտագործվի։ Նաև կարող ես անանուն հանձնած կողմից դառնալ ծառայքի առարկա։ 7-րդ ոսկե կանոն. Հետևիր հաղորդակցման պարզագույն կանոններին և խուսափիր համացանցային կռիվ գցողներից։ Չնայած դու չես տեսնում քո զրուցակցին, առցան շփվելու կանոնները նույնն են, ինչ իրական կյանքում շփվելու ժամանակ։ Մի գրիր այն, ինչ չէիր ասի մարդու երեսին, վատ խոսքերը, կոպտելը, ագրեսիվությունը անթույլատրելի է, ինչպես նաև իրական կյանքում շփվելու ժամանակ։ Եթե նույնիսկ քո նկատմամբ օգտագործեն վիրավորական արտահայտություններ, չարժե լեզվակռվի վերածել։ Դու կարող ես անտեսել տհաճ հաղորդագրությունները և արգելափակել այն օգտատերերին, որոնք քեզ ներքաշում են այդպիսի խոսակցությունների մեջ։ 3-րդ ոսկե կանոն. Քո պրոֆիլը քո անձնական տիրույթն է։ Սոցիալական ցանցերում քո ծանոթների մեծ մասը համարվում են քո իրական ընկերները։ Իհարկե դու կարող ես ընկերություն անել նաև քո ծանոթների ընկերների հետ, բայց երբեմն ընկերության առաջարկ է գալիս քեզ լրիվ անծանոթ մարդուց։ Այդպիսի առաջարկներ ընդունելիս դու դիմում ես ռիսկի այն իմաստով, որ քո ընկերների հետ ազատ և արդյունքով շփվող տեղեկությունը հասանելի կլինի նաև քեզ լրիվ անծանոթ մարդուն։ Հիշիր, որ միշտ կարելի է մերժել ընկերության առաջարկը, դրանում ոչ մի ամոթ բան չկա, չէ՞ որ դա քո անձնական տիրույթն է, և դու ես որոշում այդ ընկերություն անել և ումից հրաժարվել։ 9-րդ ոսկե կանոնը. Ինչքան էլ հետաքրքիր և ընկերասեր է թվում քո համակարգչային ծանոթը, նա կարող է իրական կյանքում տարբերվել։ Նրանք ինչը պատմեն իրենց կյանքի մասին, դա ստուգել համակարգչով դժվար է։ Եթե նա քեզ ասում է միայնակ հանդիպելու մասին, դու կարող ես հանդիպումը նշանակել որևէ մարդաշատ վայրում, ցերեկվա ժամին ասել, որ դու գալու ես որևէ մեծահասակի հետ և նրա պատասխանության ամեն ինչ պարզ կլինի։ Իսկ եթե նա քեզ ասի, որ ուզում է միայնակ հանդիպել և քո ինքնավստահությունը քեզ չի ների, կարող ես հանդիպումը չհրաժարվել։ 10-րդ ոսկե կանոն. Եղիր ուշադիր։ Եթե համասարցում ինչ-որ մեկը, հատկապես անձամբ ցանկանում է խոսել քեզ հետ քո մասին, պետք է լինես շատ զգոն։ Քանի որ վիրտուալ աշխարհում երբեք դու չես կարող համոզված լինել քեզ հետ հաղորդակցվողի մտադրությունը։ Դու չես կարող եկնորեն դա տրեսնել շփում տվյալածի հետ, ապա հանել քո կոնտակտներից, արգելափակել նրա հաղորդակցությունները, անմիջապես դիմիր օգնության։ Սա կատակ չէ։ Այսպիսով եղեք տեղեկացված և մեդիա գրագետ։ Օգտագործեք թվային տեխնոլոգիաները ապահով և արդյունավետ։ Այսպիսով ավարտվեց մեր նախագծային աշխատանքի թեման, իսկ հիմա կներկայացնենք այս ընթացքում այս 8 շաբաթը, որի ընթացքում իրականացրեցինք մեր աշխատանքները։ Առաջին շաբաթում մենք իրականացրեցինք թեմայի քննարկում, հավելյալ ուսումնական նյութերի ստացում։ Երկրորդ շաբաթում ներկայացրեցինք տվյալների հավաքում և մշակում, գործողությունների ընթացքի պլանավորում, տեսանյութի ստեղծում։ Երրորդ շաբաթում մենք ստեղծեցինք QR կոդերի ստեղծում և տպագրում։ Չորրորդ շաբաթում մենք կատարեցինք պաստառի պատրաստում։ 5-րդ շաբաթում մենք կատարեցինք սայիկաշարի ստեղծում և ձևավորում։ 6-րդ շաբաթում բուկլետների ու պրոդուկտների պատրաստեցին բուկլետներ և պրոդուկտներ նպատակ ունենք տալու 5-ից 12-րդ դասարանցիների միջև։ 7-րդ շաբաթում հարցազրույց իրականացում և գրավոր աշխատանքի անցկացում։ Հարցազրույցը կներկայացնենք մի փոքր ժամանակ հետո։ 8-րդ շաբաթում կատարեցինք նախագծային աշխատանքի ներկայացում։